I'm inviting the next 6 STARMUS to come to Armenia. Would love to see all of you, the scientists, Nobel Prize winners, astronauts, cosmonauts, musicians, great musicians, artists, and some politicians in Armenia. Why in Armenia? This is one of the oldest civilizations in the world. I'll be very happy to take all of you to see the city, the capital, which is 2,800 years old, Yerevan, but also a place which is called Medzamor. Back 4,800 years ago, in the kingdom of Urartu, they made an observatory. It's fascinating, it's like a pyramid, and you step up and you see pieces of the sky. So Armenians 4,500 years ago were looking at the sky, as was told here. Not only looking, but also recording that on the stone. So I would like to take you to show the earliest astronomical observatory and the famous Burakan Observatory. That is a cradle of many things in astronomy, including the Markarian galaxies. Second, I think there's a lot of music connected to Armenia. Peter will know very well the famous Armenian flute called duduk, and the great master of duduk, that Peter Gabriel years ago honored him in London. Thank you, Peter. Duduk is something that all of you know because it has a philosophical and a very, very soft music, the voice, and the voice of a human. It's made of a flute of the apricot tree. Third, Armenians value science and education. I will be very happy to show you extraordinary educational places because your theme is science, technology, music, and also education, bringing people closer to science. Dear friends, I'm looking forward to seeing all of you in Armenia at the STARMUS 6th Festival. Thank you very much. Ladies and gentlemen, Armend Sargsyan, the President of Armenia. Բարի գալուստ բոլորին, շատ ուրախ եմ, որ այսօր առաջի անգամ հայտարարում ենք STARMUS-ը Հայաստանում։ Նախ եւ առաջ ովքեր են մեր հյուրերը, մենք այսօր պատիվ ունենք այս հայտարարությանը մասնակցելու Հայաստանի Հանրապետության նախագահին Արմեն Սարգսյանին, Հայաստանի Կրթության, Գիտության, արվեստի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանին, Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանին, STARMUS-ի բորդի անդամներ աստրոֆիզիկոս Ջիլ Տարտերին, Դեվիդ Այքերը, որ աստրոնոմի ամսագրի գլխավոր խմբագիրն է, հայտնի աստրոֆիզիկոս Նոբելյան մրցանակակիր Միշել Մայորը,
Եվ մեր բոլորի նպատակն է ներկայացնել, թե ինչու է Հայաստանում լինելու STARMUS փառատոնը, 6-րդ փառատոնը, ինչի մասն է STARMUS-ը եւ ինչ նպատակ մենք ունենք, ինչի ենք ուզում հասնենք անելով հաջորդ փառատոնը այս դժվար ժամանակներում, որ բոլորս գիտենք կորոնավիրուսի հետ կապված, ինչ ենք փորձում նամանավանդ այս թեմայով Մարսի հետ կապված, ինչ կապ ունի Մարսը ներկա ժամանակների դժվարությունների հետ, ինչ ենք փորձում այս փառատոնը անցկացնել Հայաստանում։ Նախ ամենակարևորը ես ուզում եմ հայտարարել, որ որոշեց STARMUS-ի գիտական խորհուրդը որոշեց, որ STARMUS 6-րդ փառատոնը տեղի կունենա Հայաստանում սեպտեմբերի 6-ից 11-ը եւ կկոչվի 50 տարի Մարսի վրա, Մարս 3-ից Մարիներ 9-ից մինչեւ Starship։ Բարձվում է, որ մենք մյուս տարի նշում ենք շատ կարևոր իրադարձություն, առաջի անգամ մարդկությունը ոտք չջրեց, այլ ինչ որ ձևով ներկայացավ Մարս մոլորակի վրա եւ Մարս ուղարկեց առաջի արհեստական արբանյակը եւ մենք վստահ ենք, հույս ունենք, որ մոտակա տասամյակում NASA-ն, SpaceX-ը եւ միջազգային բոլոր ամբողջ ուժերի շնորհիվ հնարավոր կլինի ոտք դնել նաեւ Մարս մոլորակի վրա։ Եվ մեր փառատոնը ինչպես միշտ ոչ միայն աստղագիտության մասին է, այնտեղ ներգրավում է նաեւ բիոտեխնոլոգիաներ, արհեստական ինտելեկտ եւ տարբեր ուրիշ թեմաներ, բայց ասենք որ սա կլինի որպես մարդկության ապագայի մասին փառատոն, ինչու է կարևոր Մարսը եւ ինչով դա կբերի գիտության եւ տեխնոլոգիաների զարգացման։ Ցանկանում եմ ներկայացնել Հայաստանի Հանրապետության նախագահին պարոն Արմեն Սարգսյանին առաջի խոսքը ասելու համար։ Պարոն Իսրայելյան, ի սրտե ուզում եմ շնորհակալություն հայտնել STARMUS-ի խորհրդին, որ որոշում ընդունեց, որ հաջորդ STARMUS-ը լինի Հայաստանում հաջորդ տարի 2021 թվականին սեպտեմբերի 6-ից մոտավորապես 1 շաբաթ Հայաստանում։ Եվ երկու բառ անգլերենով դիմեմ ձեր գործընկերներին խնդրեմ։ It's my great pleasure and I would like to use this opportunity to thank everybody at the board of STARMUS, starting from, of course, Garik Israyelian, who is my younger friend, a friend that I know from university years very well, up to all those that I know personally very well, Brian, May, Brian, Eno, Peter Gabriel, everybody there on the board, that we highly appreciate the fact that the next STARMUS will be in Armenia. And you can be absolutely sure, confident that that STARMUS will be something wonderful, something special, and you'll be all proud together with us that that STARMUS was in Armenia after it happens. Հիմա STARMUS-ը իհարկե շատ կարևոր միջազգային ֆեստիվալ է, եւ ես բախտ ունեցա անցյալ տարի մասնակցելու նախորդ STARMUS-ին, որը Շվեյցարիայում էր, եւ իհարկե տպավորիչ էր, որ այդ STARMUS-ին մասնակցում էին հազարավոր այցելուներ ամբողջ աշխարհից։ Եվ միաժամանակ ինքը թեման է հետաքրքիր, որ խոսում է միավորման մասին, գիտության, տեխնոլոգիաների, մշակույթի միավորման։ Եվ իհարկե այստեղ ես որևէ ձևով չեմ կարող խուսափել այն փաստից, որ Հայաստանը յուրօրինակ երկիր է, որտեղ այդ բոլոր ոլորտները ղեկավարվում են մեկ նախարարությունից, պարոն նախարար։ Այսինքն STARMUS-ը հենց ձեր թեման է, որտեղ դա եւ գիտություն է, եւ մշակույթ է, եւ կրթություն է իհարկե, որտեղ STARMUS ասելով հասկանում ենք ոչ միայն նոր ժամանակակից այսօրվա երաժշտություն, որ հիմնականում ռոք երաժշտություն է Շվեյցարիայում, այլ հասկանում ենք նաեւ իհարկե գիտության բարձրագույն որակներ, եւ Շվեյցարիայում մասնակից էին 10-ից ավելի Նոբելյան մրցանակակիրներ, եւ իհարկե հասկանում ենք տեխնոլոգիաներ։ Այն ինչ վերաբերվում է STARMUS հաջորդին, մենք պարոն Իսրայելյանի եւ խորհրդի անդամների հետ երկար քննարկել ենք եւ կարծում ենք, որ STARMUS-ը ինչ որ ձևով պետք է տարբեր լինի։
Եթե երաժշտությունը ես կուզենայի ներգրավեինք ոչ միայն ռոք երաժշտություն, այլ նաև այսօրվա ժամանակակից երաժշտությունը եւ նաև դասական երաժշտություն, ավելի երաժշտությունը ավելի լայն։ Եթե գիտություն է, ապա գիտության տարբեր ոլորտները, որտեղ տիեզերաճանապարհորդությունը կամ աստղագիտությունը այսօր իր մեջ ներ է առնում եւ ֆիզիկա, եւ քիմիա, եւ կենսաբանություն բոլոր ոլորտներ։ Հետեւաբար շատ ուրախ կլինենք, եթե Հայաստան այցելեն նորից 1 տասնյակից կամ գուցե 2 տասնյակ Նոբելյան մրցանակակիրներ, որոնք այդ 1 շաբաթվա ընթացքում իրենց դասախոսություններով ոչ միայն նոր մտքեր եւ գաղափարներ հաղորդեն այցելուներին, այլ նաեւ ողջևորեն մեր հայաստանյան գիտնականներին եւ կողքի երկրներից Հայաստան այցելած գիտնականներին եւ մասնագետներին, այլ նաեւ մեր երիտասարդության։ Դեռ STARMUS-ը ունի նաեւ մեկ ուրիշ նպատակ կրթությունն է, մանավանդ երիտասարդների ուղղելով նրանց դեպի ապագան, եւ այդ ապագան գիտությունն է, նոր տեխնոլոգիաներն են, այդ ապագան նաեւ երազն է, որ Հայաստանը կարող է մասնակից լինել միջազգային ամենամեծ ծրագրերի, ընդհանուր միջև Մարս այցելությանը, միաժամանակ գիտակցելով, որ մեր երկրի հաջողությունը ապագայում շատ սերտ ձևով կապված է լինելու եւ նոր տեխնոլոգիաների հետ, եւ այստեղ մենք նախարար ունենք, որը ոչ միայն այդ ոլորտի, այլ նաեւ ողջ արդյունաբերության ղեկավարն է, պարոն Արշակյանը։ Եվ իհարկե հայաստանյան STARMUS-ը ես կուզենայի անպայման իր ոչ միայն երաժշտության, գիտության, այլ նաև տեխնոլոգիաների իմաստով կապված լիներ 21-րդ դարի ամենաառաջնահերթ խնդիրների, դուք նշեցիք արհեստական բանականությունը, իհարկե չի կարող լինել տիեզերա ճանապարհորդություն առանց արհեստական բանականության, չի կարող լինել նոր գիտություն առանց արհեստական բանականության եւ նույնիսկ նոր մշակույթ կամ նոր երաժշտություն առանց վաղվա արհեստական բանականության չի կարող լինել, որտեղ այսօրվա նույն ռոք երաժշտությունը իր մեջ բավականին մեծ տեխնոլոգիա է պարունակում, իսկ ապագայում ավելի։ Հայաստանի համար STARMUS-ը շատ կարևոր է լինելու նաև մանավանդ կորոնավիրուսից հետո, որտեղ բոլոր երկրներում կան որոշակի ոլորտներ, տնտեսության ոլորտներ, որոնք ամենավատ ձևով վնասված են։ Եվ դրանցից առաջինը իհարկե ճանապարհորդությունն է, տուրիզմը, դա հետ կապված հյուրանոցային բիզնեսը, դրա հետ կապված համապատասխան ձևով կապված նաև սպասարկումը, ռեստորանները, սրճարանները։ Եվ ես հույս ունեմ, որ 1 տարի հետո Երևան քաղաքը եւ Հայաստանը ընդհանրապես նորից լսված կլինի հազարավոր տուրիստներով, որոնք կգան Հայաստան մասնակցելու STARMUS-ին եւ ինչ որ ձևով նաեւ աջակցելու մեր այդ ոլորտներին, որոնք առաջնահերթ են։ Եվ իհարկե STARMUS-ը իր հիմնական նպատակներն ունի գիտություն, տեխնոլոգիա, կրթություն եւ ինձ համար անձնապես որպես հանրապետության նախագահ, որպես մեկը, որ ունի նաեւ իր նախաձեռնությունները, որոնք կատարվում են Հայաստանի Հանրապետության կառավարության հետ եւ իմ գործընկերների հետ համատեղ, ծրագրերից մեկը կոչվում է Ատոմ, այսինքն Advanced Tomorrow։ Նպատակ ունենալով Հայաստան բերել աշխարհի լավագույն ընկերություններ, որոնք զբաղվում են արհեստական բանականությամբ։ Հետևաբար Ատոմ ծրագիրը այն բոլոր գործողությունները, որ կառավարությունը եւ նախարարություններն են կատարում, եւ STARMUS-ը բնական գործընկերներն են եւ բոլորը նպաստելու են մեկ նպատակին, ընդհանրապես գիտության եւ մշակույթի եւ նոր տեխնոլոգիաների զարգացմանը եւ մասնավորապես նրանց զարգացմանը Հայաստանում։ Շատ շնորհակալություն, պարոն նախագահ։ Ինձ համար հատկապես շատ ուրախ է, շատ պարտեպես էր Հայաստանի Հանրապետության նախագահից այդքան գիտության, արվեստի եւ տեխնոլոգիայի զարգացման կարեւորության մասին մեծ շեշտադրումներ։ Դա ուղղակի մեծ հույս է տալիս, որ մեր երկրում իրոք սպասում ենք մեր երիտասարդներին փայլուն ապագա։ Ես վստահ եմ, որ մենք նաեւ մեր սփյուռքը հրանավոր կլինի ներգրավել STARMUS փառատոնի մեջ եւ ձեր օգնությունը այդ հարցում շատ կարեւոր կլիներ։ Ես շատ ուրախ եմ, որ 1 տարի առաջ նույն Ցյուրիխում հնչեցրած առաջարկությունը Հայաստան գալ, երբ որ ես սրահում առաջարկեցի Հայաստան գալ, հաջորդ STARMUS Հայաստանում անել, սրահի մի մեծ մասը շատ խանդավառությամբ դա ընդունեց, մյուս մասը խանդավառությամբ եւ կար մաս, որոնք ճիշտ ասած հավանաբար դեռ չգիտեին Հայաստանը որտեղ է։
Սակայն ես հույս ունեի, որ անպայման STARMUS-ը Հայաստան է գալու եւ այդ օրվանից սկսած մանավանդ իմ գործընկերների հետ արտասահմանում, լինի դրանք պետական մարդիկ, նախագահներ, բոլորին պատմել եմ սրա մասին եւ մանավանդ մեր սփյուռքահայ գործընկերներին եւ եղբայրներին եւ քույրերին եւ ես վստահ եմ այն արձագանքը, որ իրենցից ստանում է, հիմա այսօրվանից արդեն պաշտոնապես, որ մոտավորապես 1 տարի հետո Հայաստանը դառնալու է համաշխարհային կենտրոն մեկ շաբաթով տեխնոլոգիաների, ժամանակակից գիտության եւ ժամանակակից երաժշտական արվեստի, ես վստահ եմ, որ այդ հազարավոր այցելուները որ լինեն, նրանց մի մեծ մասը նաեւ լինելու են մեր հայրենակիցները, որտեղ իրենց արձագանքները եղել են շատ դրական եւ ես շարունակելու եմ աջակցել, որպեսզի հենց այդպես է լինի։ Շատ շնորհակալություն, Պաստորեն, մենք հույս ունենք, որ ձեր օգնությամբ մենք ունենանք հայազգի դեսպաններ տարբեր երկրներում STARMUS փառատոնի, որոնք կներգրավեն մեր փառատոնի կազմակերպման եւ պրոմոշնի մեջ։ Վստահ եմ դեսպանների պակաս չի լինելու, մենակ հավանաբար պետք է հստակ ցանկ ունենանք, որտեղ դեսպանի կոչումը պարտավորեցնող կոչում է, որպեսզի հստակ ցանկ եւ հստակ պատասխանատվություն յուրաքանչյուր երկրում։ Համաձայն եմ ձեզ հետ։ Շատ շնորհակալություն, պարոն նախագահ։ Ուզում եմ հրավիրել Կրթության, Գիտության, Արվեստի եւ Սպորտի նախարար պարոն Արայիկ Հարությունյանին։ Շնորհակալություն, մեծարգո պարոն նախագահ։ Շատ ուրախ եմ այսօր ձեզ հետ այս կարևոր իրադարձությունը կիսելու։ Մենք բազմաթիվ անգամ խոսել ենք STARMUS-ի մասին եւ ես շատ ուրախ եի ձեզ մեջ տեսնել, կարելի ասել նույն ողջավորությունը, ինչ որ մեր բորտի անդամներն են ունեցել Հայաստանում STARMUS-ը անցկացնելու։ Ուզում եմ շնորհակալություն ձեզ հայտնել, որ ձեր հնարավորություններում ամեն ինչ արեցիք, որպեսզի մենք այսօր կարողանանք այս կարևոր իրադարձությունը հայտարարել Հայաստանում։ Շնորհակալություն մեծարգո պարոն նախագահ, հարգելի պարոն Արշակյան, սիրելի Գարիկ, փառատոնի բորդի հարգելի անդամներ, ողջունում եմ բոլորիդ, սա իրոք նշանակալի իրադարձություն է մեր մշակույթի, մեր գիտության, մեր կրթության կյանքում, որովհետև այն ծրագրերը, որոնք նախանշել ենք եւ քննարկել ենք մասնավորապես պարոն Իսրայելյանի հետ, մեզ հույս են տալիս եւ վստահություն են տալիս, որ փառատոնի անցկացումը Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունում թույլ կտա նոր զարգ տալ այս ոլորտների զարգացմանը եւ բազմաթիվ հետաքրքիր նախաձեռնություններ պետք է լինեն այս ընթացքում, հատկապես կրթական, գիտական, խանդավառության մասին խոսեցիք, մի փոքր անձնական շահագրգռվածություն էլ ունեմ այս ամենում, որովհետև այն արվեստագետները, որոնք պետք է գան Հայաստան, նրանց մի մասին շատ համակրում եմ եւ հավանում եմ եւ հույս ունեմ նրանց բոլորին տեսնել այստեղ, հաշվի առնելով STARMUS փառատոն 2021-ի կարևորությունը, նախատեսում ենք առանձնահատուկ եւ նշանավոր համաժողովների ու գիտաժողովների շարք, ինչի մասին քննարկել ենք, ինչպես նաև բազմաբնույթ, տպավորիչ եւ անմոռանալի միջոցառումներ, որոնք կմիավորեն գիտությունն ու արվեստը եւ հանրությանը նոր լույսով կներկայացնեն հոգեվոր եւ մտավոր արժեքները։ Այսօր կրթության եւ գիտության զարգացման մեջ համաշխարհային բոլոր առաջնահերթություններում արվեստը շատ կարևոր դերակատարում ունի եւ ըստ էության կրթությունը եւ մասնավորապես տեխնոլոգիական կրթությունը առանց արվեստի չի դիտարկվում եւ կարծում եմ, որ փառատոնը հատկապես տեխնոլոգիական կրթության առումով նոր զարգեր կտա։ Միջոցառումն իր յուրահատկությամբ հնարավորություն կընձեռի խթանելու գիտության եւ արվեստի զարգացումը Հայաստանում եւ ստեղծելու հեռանկար, որը դիտարկի արվեստը եւ գիտությունը ոչ թե որպես առանձին հասկացություններ, ու այս տենդենսների մասին արդեն ասեցի կամ հակադրություններ, այլ որպես առանձնահատուկ կերպով փոխկապակցված եւ միահյուսված միասնություն եւ վստահ եմ, որ
միջոցառման անցկացումը Հայաստանում նոր հարթակներ կստեղծի, նոր կամուրջներ կստեղծի գիտական, տեխնոլոգիական, կրթական, արվեստի համաշխարհային կենտրոնների հետ, որովհետև մենք սպասում ենք նշանավոր հյուրերի եւ շատ հայտնի հյուրերի, որոնց կհյուրընկալենք հայկական հյուրասիրությամբ եւ ինչը լրացուցիչ խթան կհանդիսանա, որպեսզի մեր փառատոնը ել ավելի արդյունավետ լինի։ Ես նորից եմ ուզում շնորհակալություն հայտնել պարոն Իսրայելյանին, փառատոնի խորհրդի անդամներին, որոշում կայացնելու, մեզ հետ համագործակցելու եւ որոշում կայացնելու 2021 թվականին, Գարիկը չնշեց 2021 թվականը, այլ միայն սեպտեմբերը նշեց, ուզում եմ բոլոր մեր ուրեմն այն հայրենակիցներին եւ հյուրերին, ովքեր նայում են հիմա այս տեսաուղերձը, ասել, որ 21 թվականի սեպտեմբերի 6-ից 11-ը բոլորին սպասում ենք Հայաստանում այս փառատոնը միասին անցկացնելու եւ այն վայելելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան։ Խնդրում եմ փոխանցենք խոսքը պարոն Հակոբ Արշակյանին, բարձր տեխնոլոգիաների ինդուստրիայի նախարարին, որի հետ նույնպես երկար շփվել ենք STARMUS փառատոնը Հայաստանում անցկացնելու հետ կապված տարբեր խնդիրներ քննարկելով, եւ ինչպես գիտեք, տեխնոլոգիան գիտությունից անջատել հնարավոր չի։ Դրանք նույնիսկ ոչ թե մեդալի երկու կողմերն են, այլ նույն մեդալն են իրար հետ կազմում, եւ մենք STARMUS-ում միշտ ունեցել ենք հզոր տեխնոլոգիական կոմպոնենտ, բազմաթիվ դասախոսություններ Skype-ի ստեղծող Ջանթալինը, Յուջին Կասպերսկի, Դանիելիս, Տոնի Ֆադել, STARMUS-ում միշտ ներկա են եղել բարձր տեխնոլոգիաները եւ հատկապես հիմա, երբ որ տեզերական տեխնոլոգիաների նոր դարաշրջան ենք սկսել, ինչպես գիտեք, դա ամենախոշոր աճն է վերջին տարիներին եւ այս տարի չնայած կորոնավիրուսի տեզերական տեխնոլոգիաների դիմացը ոչ մի բան չի կարողանում կանգնացնել շարժման առաջ եւ մենք հույս ունենք, որ բարձր տեխնոլոգիաների նախարարության հետ նույնպես հետաքրքիր պրոյեկտներ կզարգացնենք կապված STARMUS փառատոնի հետ։ Պարոն Արշակյան։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն նախագահ, պարոն Հարությունյան, պարոն Իսրայելյան, STARMUS փառատոնի բորդի հարգելի անդամներ, նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Իսրայելյանին իր ներդրած մեծ ջանքերի համար եւ ասել, որ այդ ջանքերը իսկապես կարևոր են այն առումով, հատկապես որ գիտությունը ոչ միայն Հայաստանում, այլ կարծում եմ նաև այլ երկրներում այնպես չի, որ շատ մոդայիկ է եւ գիտությամբ զբաղվել է եւ այս փառատոնը միացնելով ռոք երաժշտությունը գիտությանը եւ հատկապես աստղաֆիզիկային կարծում եմ շատ ավելի հրապուրիչ է դարձնում հատկապես երիտասարդների համար զբաղվել գիտությամբ։ Զբաղվել գիտությամբ կարծում եմ առաջին հերթին նշանակում է լինել առաջնորդ, լինել ավանգարդ եւ լինել նորարար եւ այս առումով մենք պետք է արձանագրենք, որ աշխարհը առաջ տանող ուժերը հիմա նորարարական ուժերն են, եթե համեմատելու լինենք 15-20 տարի առաջ աշխարհը առաջ տանող ուժերին, ապա կարող ենք ասել, որ ֆինանսական, նավթագազային եւ այլ ուղղություններից հիմա կտրուկ փոփոխություն է տեղի ունեցել դեպի տեխնոլոգիական եւ հատկապես գիտատեխնոլոգիական ուղղություններ եւ մեր երիտասարդներին կոչ կանեմ, որպեսզի հիմիկվանից արդեն մտածեն, թե իրենք ինչ են անելու 2021 թվականի սեպտեմբերին կամ մինչև սեպտեմբերը, որպեսզի հնարավորինս առավելագույն արդյունքը քաղեն այս մեծ իրադարձությունից, որը գալիս է Հայաստան։ Հաջորդ կետով կուզենայի նշել տիեզերական տեխնոլոգիաների մասին, անդրադառնալ, որը պարոն Իսրայելյանը շատ հետաքրքիր ձևով ներկայացրեց, այս պահին ամենաարագանցիկ զարգացող ճյուղերից մեկն է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, աշխարհում կազմելով արդեն իսկ 200 միլիարդից ավել իր շրջանառությամբ
եւ նորից առաջանցիկ տեմպերով զարգացող այս ճյուղը մենք առաջնահերթ ենք Հայաստանում համարում դրա զարգացումը եւ նաեւ նոր տիեզերական գործունեության մասին օրենքի շրջանակներում ամբողջությամբ հարկային արտոնությունների գոտի ենք տարել տիեզերական արդյունաբերությունը։ Այսինքն Հայաստանում գործունեություն ծավալող ինժեներական ընկերությունները տիեզերական արդյունաբերության ոլորտում ընդամենը լիցենզիայի կարիք ունեն եւ հարկային արտոնություններ։ Այս առումով կարծում եմ լավ հատկանշական է, որ հենց այս տարի ընդունվեց այդ օրինագիծը եւ մյուս տարի արդեն իսկ ընկերությունները, որոնք նաեւ պարոն նախագահը նշեց, պիտի գան Հայաստան, հնարավորություն կունենան իրենց գործունեությունը ծավալել ավելի բարենպաստ իրավիճակներում եւ սա նաեւ ցանկանում եմ կապել հնարավորությունների հետ։ Հայաստանը հնարավորությունների երկիր է, ոչ միայն նրա համար, որովհետեւ տվել է այնպիսի գիտնականներ, ինչպիսիք են Կեմուրջյանը, ինչպիսիք են Համբարձումյանը, Շիրակացին, այնպիսի երաժիշտներ, ինչպիսիք են Խաչատրյանը, ինչպիսիք են Կոմիտասը, այլ նաեւ նրա համար, որ այսօր Հայաստանի կառավարությունը համարում է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտը առաջնահերթ ոլորտ եւ գիտությունը նույնպես իհարկե, ինչպես պարոն Իսրայելյանը նշեց, անմասն չի, այսինքն գիտությունը եւ տեխնոլոգիաները շատ ուղիղ կապ ունեն իրար հետ։ Այս առումով նաեւ սրան եմ ուզում համակցել հայկական սփյուռքի գոյությունը, որը մենք ցանկանում ենք, որպեսզի հայկական հնարավորությունները բաց լինեն ամբողջ աշխարհի համար, եւ սա նույնպես կարծում եմ, որ առաջնորդություն է, եւ սա նույնպես մենք ցանկանում ենք տալ աշխարհին մեր կողմից։ Այսինքն այստեղ գործունեություն ծավալող յուրաքանչյուր գիտնական, ինժեներ, ընկերություն նաեւ պիտի հնարավորություն ունենա հայկական սփյուռքի միջոցները օգտագործել եւ իր հնարավորությունները ընդլայնել։ Եվ սա կարծում եմ նույնպես այն առաքելությունն է, որը մենք կարող ենք իրականացնել եւ պիտի իրականացնենք։ Եվս մեկ անգամ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բորդի հարգելի անդամներին, պարոն Իսրայելյանին եւ նաեւ պարոն նախագահին իր ներդրած ջանքերի համար։ Պարոն նախագահ, իսկապես առանց ձեր առաջնորդության դժվար թե այս մեծ միջոցառումը գար Հայաստան եւ սա շատ կարեւոր իրադարձություն է Հայաստանի համար։ Շնորհակալություն պարոն Արշակյան, մեր հաջորդ ներկայացուցիչը կլինի Ջիլ Տարտերը STARMUS-ի բորդի անդամներից։ Աստղաֆիզիկոս Ջիլ Տարտերը կարելի ասել լեգենդար անուն է մեր աստղաֆիզիկայի մեջ, որովհետև նա այն մարդկանցից է, որ սկսեց այլ մոլորակային քաղաքակրթությունների որոշման պրոյեկտը։ Առաջի դոկտորական դիսերտացիան այդ բնագավառում այլ մոլորակային քաղաքակրթությունների որոնման հենց կատարվել է Ջիլ Տարտերի միջոցով եւ երևի բոլորին հայտնի երեխա ժամանակից կոնտակտ ֆիլմը նույնպես ոգեշնչվել է հենց Ջիլ Տարտերի իմիջով։ Մենք ես դա գիտեմ փոքր ժամանակից եւ մեզ համար մեծ պատիվ է Ջիլին ունենալ STARMUS-ի բորդի մեջ։ Այսպեսով Jill, please, we invite you to say. Well, thank you, Garick. Thank you for the introduction, Mr. President and ministers. I'm really looking forward to STARMUS in Armenia in September of 2021. And for me, as a person who's interested in trying to find life beyond Earth, that date and location has a very, very special meaning, because exactly 50 years ago, in September of 1971, the first joint US-USSR conference on SETI, the Search for Extraterrestrial Intelligence, was held in Burikan at the Burikan Observatory. So this 50-year anniversary to the week is a very important one in my field. And as I was a graduate student in 1971, I was not able to go to that meeting. And so I am very much personally looking forward to being able to experience the observatory in which this very historic meeting took place.
where both the United States and the former USSR began to cooperate even in the midst of a Cold War and think about ideas that were beyond our Earth and that might eventually allow us to gain a more cosmic perspective and find a way to cooperate on challenges here on this planet that don't respect national boundaries. So the Buricon Conference was the first of what became 3 decadal US-USSR meetings on this topic of life beyond Earth. In 1981, we met in Estonia, and in 1991, we met in Santa Cruz, California. And then with the dissolution of the former Soviet Union, these decadal meetings stopped. But I'm really eager to, at the STARMUS 6 meeting in Armenia, to rekindle the discussions of life beyond Earth and the cosmic perspective that thinking about those ideas for scientists and for citizens allows us to trivialize the differences between humans on this planet when compared to something that might have evolved elsewhere. And so I'm particularly eager to have a very active town program outside of the conference so that we can involve as many students and citizens as possible in these larger thoughts and maybe change the world in a way that allows people to think of themselves first and foremost as Earthlings. So thank you very much for hosting this festival, and I look forward to meeting you in person next year. Thank you very much, Jill. Yeah, I know about the meeting because I have the book Proceedings of this conference with Frank Drake and Shklovsky and many legends of Soviet School of Astrophysics and also from US. And we certainly have to organize a city program or something to deal with alien life. And even there is a nice connection between Mars and SETI program, because Mars is a symbol of alien life. So thank you very much, Jill. Our next speaker will be Mishel Maior. Mishel Maior is someone who very well known in Armenia, is an astrophysicist from Switzerland, my longtime collaborator, a Nobel laureate scientist who discovered the first exoplanet outside the solar system. So Mishel, please say a few words. And you have been almost at all STARMUS festivals, you know very well STARMUS. Yes, thank you, Gary. Mr. President, Mr. Ministers and colleagues. So I'm so glad to dream to be again in Armenia. I've been so many times in this country. It's a beautiful country. And it's fantastic to see that the next STARMUS festival will be in this country. I remember myself the extremely exciting possibility to meet moonwalkers or other legend of space during this kind of festival, but also to have the possibility to listen music, some kind of the most important musician of the time at this occasion. It's a unique festival in this concern. So I've also been traveling in Armenia because Armenia is a land of very old culture, monasteries, churches, more than 1,000 years old, beautiful landscape and so on. So, and good gastronomic tradition also, and not to forget this very important point. And I visit quite a lot of this beautiful place. In my mind, I like very much to see Tatev. It's a monastery at the end of a rocky promontory overlooking deep canyon. It's absolutely superb. So if you are
visiting STARMUS Festival. Don't miss to visit also the country. It's a unique opportunity for you. Thank you very much. Thank you very much, Michel. Thank you very much. We are always welcome to Armenia, and certainly I know that your contribution to STARMUS 6 will be very, very important, and we look forward to see you in Armenia soon. David Այքերը is a member of STARMUS Advisory Board since 2014. He is an editor-in-chief of Astronomy magazine. David is a professional science communicator, and he spent all his life bringing science to people. David, please. Thank you, Garick. Thank you, Mr. President, ministers. It's a joy to be with you. I'm very, very excited about STARMUS in Armenia because of multiple reasons. I'm happy to be allied with you and cooperating and bringing our group of astronomy enthusiasts into the fold. This is a golden age, of course, in astronomy, as we know, a very exciting time, an explosion of results and so on, and we have a large audience of people to involve in this, we hope. I got to know Garick, had the pleasure of getting to know Garick and also Brian May around the time of the first STARMUS, and we've joined the board, as Garick mentioned, in 2014. We've collaborated on a lot of science popularization and communication since that time of working on the STARMUS proceedings books, and also Brian and I have written a couple of 3D books about the universe, and we have a great opportunity to share the excitement over astronomy and public outreach with it with Brian's many fans, of course, as well. Astronomy magazine itself is the largest brand that popularizes this subject in the world. We have about 100,000 print subscribers, about 750,000 people who go to our website each month, and about 2.4 million social media followers. We're very anxious to get them excited about STARMUS in Armenia. We also, as well as the main festival and all the many unique things that it will bring, we'll have a school of astrophotography also this time. And we look forward to promoting the great skies in Armenia to them and getting them involved in observing and astroimaging. We also will promote and get very excited about the incredible and unique astronomical heritage of Armenia, the historic observatories, and the very rich history of science in the country. We bring many amateur astronomers from around the world, we hope, to join this effort and to promote it. We'll start that today in the United States and elsewhere. We're very glad, of course, to know Garick and to be involved with him and his passion for spreading the joy of science, the knowledge of where we are in the universe and how that's come about. It's a unique thing, of course, as you know, with STARMUS, you get to hear the great minds. We've had many astronauts recently, many Nobel Prize winners, get to hear them, get to share a glass of wine with them, hear them really in an intimate way, their thoughts about what life on this little planet here in a big galaxy, in a universe of many galaxies, is all about. So we're very excited. Thank you, Garick. Thank you to Brian, to the other board members, Mr. President, ministers. We look forward to a unique and an amazing time next year. Thank you very much. Thank you very much, David. Ես կուզենայի երկու բառ ավելացնել կոլեգաների ասացներին։ Ես անգլերեն խոսեմ, որպեսզի ուղղակի իրենք լսեն։ I think it's fascinating discussion what we are having here, and back into my life, because it was referred here about 1971 conference in Buracan. Amazingly, I was there. I was second year student of physics department, but I was not there as a scientist because I was asked as a young student of Department of Physics to accompany a couple of American scientists who were there and translate for them. So I was sort of physics translator, but I had the privilege of meeting great scientists. And you just reminded me those beautiful days in Buracan.
And of course, the discussions there were more about the probability and just mathematical modeling rather than actually but speaking about aliens and intelligence outside UK. It still is. We haven't found anything yet. Yes, but that's a fascinating story. And when we started speaking about the magazine Astronomy, I do remember that in 1985, I gave an interview to the magazine while working at Cambridge University. And a big part of that interview was related to the ancient history of astronomy in Armenia and possible Metsamor astronomical observatory, which was one of the first human observatories, taking us back several thousands of years. So indeed, coming to Armenia, you will have the whole history of astronomy, and related to it also science, and related to it music as well. While in Zurich, Gárик, it was fascinating when Hans Zimmer was playing his music. A part of his universal and magic music is Armenian duduk, which is unique Armenian discovery of an instrument that has this deepness of philosophical thought and human values. So indeed, Armenians and Armenia had a wonderful contribution, because a lot of Armenian scientists were actually a part and very active part of Soviet space program. So I'm happy that we had this discussion. So I'm absolutely thrilled that we will have STARMUS in Armenia. And my invitation, which sounded in Zurich as a dream invitation, became a reality. Thank you again, Gárик. Thank you, the board, everybody on the board. Thank you. Thank you very much, Mr. President. Ես ուզում եմ մի քանի բան ուղղակի ավելացնել, որ իմ համար սա հատկապես կարևոր էր STARMUS-ը Հայաստան բերելը, որովհետև ես իմ ժամանակի 50%-ը կյանքի անցկացրել եմ Հայաստանում, 50%-ը Հայաստանից դուրս։ Եվ այդ vocational ժամանակաշրջանը ճիշտ ասած Հայաստանում է եղել։ Ու ես երբեք չեմ մտածել, որ ինչ որ ժամանակ STARMUS-ը կարող է Հայաստանում տեղի ունենալ։ Դա իմ մտքով ընդհանրապես չի անցել։ Մինչև 2 տարի առաջ մեր նախագահի Ցուրիխ այցելությունը եւ հրավերքը։ Հիմա այս կորոնավիրուսի հետ կապված գիտության արժեքը, գիտության կարևորությունը անհամեմատ ավելի մեծ է դարձել, քան առաջ։ Որովհետեւ մենք տեսնում ենք, որ մարդկանց բոլորի հույսը վերջնականապես գիտությունն է, թե գիտությունը ինչ կանի։ Արդյոք այս խնդիրները կլուծեն, երբ կլուծեն եւ այլն, եւ գիտությունը մի գիտություն է, Մարսի եւ կորոնավիրուսի եւ կոսմոլոգիայի մեջ այդքան տարբերություն չկա, մենք խոսում ենք գիտության մասին։ Բայց իհարկե գիտությունը առանց ոգեշնչման, առանց կրթության չի լինում։ Հիմա մենք ապրում ենք ուրիշ աշխարհում, որտեղ ինձ միշտ թվացել է, որ ոգեշնչումը պետք է շատ կարևոր կոմպոնենտ լինի։ Երիտասարդներին անընդհատ պետք է ոգեշնչել, հետաքրքրացնել, որտեղ միայն չոր կրթությունով առանց բացատրելու, առանց ոգեշնչելու շատ դժվար է լավ արդյունքների հասնել։ Հայաստանում մենք պատրաստում ենք շատ հետաքրքիր ծրագրեր կապված Մարսի հետ եւ տարբեր գիտության բնագավառների հետ։ Ինչ է կատարվում Մարսի շուրջ։ Երևի գիտեք, որ մի քանի օր առաջ Արաբական Էմիրատները ուղարկեցին իրենց առաջին Մարս հոբ տիեզերանավը դեպի Մարս։ Մի քանի օրից Չինաստանն է ուղարկում, մի շաբաթից NASA-ն է ուղարկում, այսինքն այս տարի 3 միշեններ են լինելու դեպի Մարս, 3 հատ։ Բոլորը կհասնեն Մարս հաջորդ տարվա գարնանը։ Եվ մենք STARMUS-ին կունենանք լրիվ նոր նյութեր կապված Մարսի հետազոտման, Մարսի վերջին արդյունքները կհասնեն հենց STARMUS-ի ժամանակ։ Դա շատ հետաքրքիր բան է եւ ես վստահ եմ, որ ուղղակի այս լինելով խառնված այս Մարսի տարի կարելի է ասել, Մարսի տարվա մեջ են գտնվելու, մենք շատ հետաքրքիր, չափազանց հետաքրքիր փառատոն կունենանք կապված 50-ամյակի հետ, երբ որ առաջի սովետական Մարս 3-ը եւ ամերիկյան Mariner 9-ը 71 թվին հասան Մարս մոլորակ։
Եվ հաջորդ տասնամյակը մենք վստահ ենք, որ նվիրված է լինելու շատ ուժեղ մարդուսի հետազոտման, որը իրեն մեջ ներգրավում է տարբեր բնագավառներ, թե բիոքիմիա, թե աստղաֆիզիկա, թե երկրաբանություն, ամեն ինչ։ Եվ ես սպասում եմ, որ մենք շուտով սկսենք արդեն ծրագրի վրա աշխատել, լուրջ ծրագիր, ամենահետաքրքիր ծրագիր, եւ ինչպես նախագահը նշեց մի անգամ, անենք ամենալավ STARMUS-ը բոլոր այս վերջի 6 STARMUS-ների մեջ։ Նաև շատ ուրախ եմ, որ Հայաստանի կառավարությունը շատ կարևոր էր, որ միացան այս բանին, անձամբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նախարարները Հայաստանում բոլորը ոգեշնչվեցին այս գաղափարով, եւ հիմա այսօր մենք վերջապես հայտարարում ենք STARMUS 6-ը։ Ցանկանում եմ բոլորին շնորհակալություն հայտնել։ See you next year in September in Armenia. Վերջացնելուց առաջ ես խնդրում եմ նայենք մեր փոքր տեսահոլովակը STARMUS 6-ի համար։ Okay, merci. Thank you very much. Merci. Merci. Thank you. Thank you.